2014 2015 ուսումնական տարվա արդյունքների մասին հաշվետվությամբ հանդես եկան քաղաքապետարանի կրթության և սպորտի բաժնի պետ Կարլեն Մարկարյանը, գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրեն Յուրի Քարամյանը, կրթության պետական տեղեկատվության Պետսոս Արզումանյանը, ներկայացնելով ուսումնական տարվա ընթացքում արձանագրված հաջողություններն ու բացթողումները։ Մայրաքաղաքում գործող դպրոցների քանակը հաշվետու տարում չի փոխվել, բայց ավելացել է դպրոցականների թիվը։ Կարելի ասել նաև մեծ հարսանիքի արդյունքներն են ու նաև ունի իր մեջ սոցիալական և աշխատանքային միգրացիայի տարեր նաև։ Ավելացել է նաև նախադպրոցական հիմնարկների թիվը, ինչը բնականաբար նպաստել է երեխաների ընդգրկվածության աճին։ Եթե 2013-14-ին ունեինք 50 խումբ, 1123 երեխայի ընդգրկվածությամբ, ապա 2014-15-ին այդ խմբերի քանակը 61 էր, 1427 երեխայի ընդգրկվածությամբ։ Մի ուրախալի փաստ ևս, 1994-ից 95 ուստարուց առ այսօր չի գրանցվել նման ցուցանիշ։ Նոր ուսումնականում Ստեփանակերտում առաջին դասարան կհաճախի 1011 երեխա, ընդհանուր առմամբ հանրապետությունում դպրոցական կդառնա 2824 երեխա։ Հաշվետու տարում մեդալի հավակնող չի եղել։ ԳԹԿ-ի կողմից անցկացվող կենտրոնացված քնությունների արտաքին և ներքին ստուգումների արդյունքում դպրոցներում կազմակերպված 4 առարկաների քնություններից ոչ մի բացասական գնահատական չի եղել։ Փոխարենը կենտրոնացված 2 քնություններում գրանցվել է 31 անբավարար գնահատական։ Սա խորհելու առիթ պիտի տա դպրոցների տնօրեններին և առարկայական մասնագետներին։ Զերծմնա դպրոցական ուսուցիչին ոչ վայել առարկից և աշակերտին գնահատի ըստ փաստացի գիտելիքների, դրանով հարգած կլինի և աշակերտին, և բարձրացրած կլինի իր իսկ հեղինակությունը։ Գոհացուցիչ են առարկայական օլիմպիադաների արդյունքները, որոնք նախորդ տարվա համեմատ բարձր են, սակայն շարունակում է մտահոգիչ մնալ այն փաստը, որ 353 մասնակցից 58-ը չեն կարողացել հաղթահարել նվազագույն շեմային միավորը։ Նախորդ ուսումնական տարում այդ թիվը կազմում էր 103։ Հումանիտար առարկաների գծով աճել է մասնակիցների թիվը, բնագիտական առարկաների մասով վիճակը մնում է մտահոգիչ։ 2016 այդ տարուց 35-ում նշվում է ֆիզիկայի մասնագետի կարգը։ Այնուհետև այդ առաջնահերթությունը վերցնում են ֆիզիկական քիմիական տեսաբանությունը 30-ական անգամ, այնուհետև աշխարհագրությունը, այնուհետև մաթեմատիկան, եւ այսպես շարունակ այս առարկաների առումով մենք եթե հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ մեր որոշ դպրոցներում աշխատում են ոչ այդ առարկաների դասավանդումների ոչ մասնագետներ, ապա պատկերացրեք Անհանգստացնում է նաև այն փաստը, որ դպրոցներ կան, որոնցից ոչ մի աշակերտ չմասնակցել օլիմպիադայի քաղաքային փուլին։ Դրա կողքին հաճելիորեն հնչում են լավագույն աշակերտների անուններն, ովքեր անընդմեջ գրավում են մրցանակային տեղեր։ Հանդիպումը նաև լավ առիթ էր ինչպես կրթության ոլորտի բարձրացման հետ կապված մտահոգությունները բարձրաձայնելու, այնպես էլ զուտ ուսուցիչներին հուզող խնդիրներին անդրադառնալու համար։ Հնչեցին նաև առաջարկություններ։ Շտեմարանները համապատասխանեցնել դասագրքերի պահանջներին եւ այն հրատարակել ոչ թե ամեն տարի, այլ 3-4 տարի մեկ անգամ, որը կթեթևացնի և ծնողների ֆինանսական ծախսերը, ինչպես նաև որոշակի հնարավորություն տրամադրվի դպրոցներին դրանք ձեռք բերելու նպատակով։ Դպրոցներում, հատկապես տարական դասարաններում, մտցնել երկարօրյա համակարգ թեկուզ և ծնողների հաշվին, հրամանով կամ որոշմամբ կտրականապես արգելել ուսուցիչների անհատական պարապմունքների անցկացնելը։ Դա բացասաբար է անդրադառնում և ուսուցչի հեղինակության և որոշ ուսուցիչների աշակերտների նկատմամբ վերաբերմունքի, գնահատականի և այլ ուսուցման հարաբերությունների վրա։ Վարամ Հակոբյանի մտահոգությունը տարիների պատմություն ունի։ Դիմորդների մի մասը վարժարան են գալիս անտեղյակ հաստատության պահանջներին։ Նրա կարծիքով գյուղական համայնքներում դրույքով ժամաքանակով պայմանավորված կասեցվում է պատանիների դիմումը, իսկ մայրաքաղաքում աշակերտներին վարժարան ուղարկելը դպրոցներից հեռացնելու միջոց է։ Մտահոգությունը կիսում է գերատեսչության ղեկավարը։ Իրոք, եթե բոլոր առումով մենք ձգտում ենք, որ մեր դպրոցում լավ ուսուցիչ աշխատի, ապա մենք նաև պետք է ծխտենք, որ մեր բանակի սպան լինի լավագույնը։ Նա կարողանա այնպիսի գիտելիքներ ունենա, որ դիրապետի ժամանակակից տեխնիկայի։ Եվ այստեղ նաև այսպիսի միտում կա, ոչ թե թույլ աշակերտ են մենք նպատակավոր ենք ուսումնարան, այլ իրոք կարող ուղղնակիցներով։ Բարձրացվեցին նաև ուսուցիչների կենսաթոշակին, նրանց սոցիալական պաշտպանվածությանը վերաբերող հարցեր, հնչեցին նաև շնորհավորանքներ նոր ուսումնականի առիթով, գիտելիքի, գրի ու դպրության, ինչպես նաև ԼՂ անկախության հռչակման տոների կապակցությամբ։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր։